Plus Prime Residence. Jerevani Norkentrona. Se mi kërë të sa më me që avulli me davo ke një këbali razmi, tanë qëm kërë hosej për në algo, dhe i rëndë se ga së të në avulli shatë të zhvarër. Hara zatë të këkortë shrel, të bolori hamarek. Bolori më rëzatë njëre. Mi hajërë bolori më rëzatë njëre. Dështënë kam që dështënë. Duk, inç ek mi? Zanot sert asla. Por hago pago piat. Adi im tratsi sevaze. Bad mı tiyonu nikeda? Hay, anega. Sıkhaler cişter kem kider atkana. Bac, meringer nere meydir. Beşçin ankam irer talin et sıkhara detsi bor. Tun kugan kit garj bilir. Kan ankam maha porsetsin iren. Bac, çaha çaha çaha. Birçin ankam ner savez bir tam mega mesfer şartın huna sıknat. Yev tavu mu kırık? Derin diren mi kirak mı nak? Diren zanta bayra. Mek. Vet sokuyum mi anlamı etsin. Vet sokuyum ama sıktım. Ve zor. Du kinç ek kartım artıyok men. Երբևէ կկարողանանք վերադարձնել Արցախը, արցախցիներին իրենց հայրենիք։ Եվ ի՞նչ է դրա համար անհրաժեշտ։ Ուժով չեն գնահատարցրել, չեմ կիրել, ես ադպես, այսին իմ գարձիկս ադպես է, որովհետև հզոր պետությունները իրենք ինչ մտածած են, այդի պիտի կատարվի։ Այդպես որ կարծում եք 1991-ին, 92-ին և դրանից առաջ, երբ պատերազմում էինք, հզոր պետությունների հույսով էինք, ակնկալիքով էինք պատերազմում, թե ապավինել էինք այն ու ամենայնիվ մեր բասկին։ Չեմ գիտեր, մենք գալիս է մեր ճնամին ուժը չենք գիտեր ինչը, այսինքն անակնկալ եղավ, բոլորիս անակնկալ եղավ, ես ադի առաջ, մեկ դար առաջ կացին կարպախ, սամանույեր դրել, շուշին, ձեն ադլերները, զինվորական եղած է, մեպ գիտեմ, շատ դժվար, այսինքն զինվորական օրենքով ադլերնային դեղերը կրվելը, ինչպես կրավեցին մի քանի օրվա մեջ, չեմ գիտեր, չեմ գիտեր, ինչ կործարեցին, ինչ ուչ կործարեցին, չեմ գիտեր, այսինքն անագնգալ, անագնգալ, այդպես որ կարծեմ քաղաքականությունը ավելի հեշտ է մեզ համար, քան թե ուժը։ Շատերը կարծում էին, որ սա պայմանավորված պատերազմ է, դուք էլ եք այդպես կարծում։ Ոչ, ոչ, պատերազմը անագնգալ էր, իսկապես անագնգալ էր, որտեղ մեկը չեն ուսար, որ ասանք պատերազմին են, որտեղ թիրքեր անգարելի այսինքն պատերազմով է տարձեն, կամ շատ քիչ դեղ պիտի առնեն, ինչպես կրավեցին ամենը, ինչպես բնացին խոսքով 5000 զոհանդույին, այսինքն չեմ գիտեր, ես մենք միջև այսօր չենք գիտեր, իրականությունը չենք գիտեր։ Որտեղից եք? Ես 86 զարեգան եմ, ես իրաքեն եմ, հայրիկի, մուսուլ քաղաք եմ։ Ռուստական եք տեղափոխվել Հայաստան։ Ոչ, չեմ փոխվել Հայաստան, չէ, մենք Գերմանիայից ենք, Գերմանիայից։ Մենք էլ մեր բանությունն է ուրիշ, հայրը ոնտեղ է, մենք մուսուլ քաղաքի մեջ ապրեինք, ասես իսլամական շարժումը եկավ, մենք կրավեցին, իսկապես մենք ցկեցինք եղանք,